Աստվածաշնչական բադումները հաջող հեքիաթներ են շատերու համար, որտեղ այնպես մգտվի, որ բադումներ են արձանագրված երեխաներու գիրակնորյա աշակերտներուն։ Մինչև այնադեմ, որ Գաբահը, որ մեզ մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ իրապես բադահի այդ դեպքը, որտեղ սիրելիներ, աստվածաշնչական բադումները խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ քու և իմ պատմությունը, այլ խոսքով, եթե ինձի կամ քեզի բադահի, այն ինչ որ բադահեցավ անցյալի մարդուն, որտեղ անցյալին եթե իրեն բադահեցավ, այսօր ինձի, վաղը քեզի, մյուսօրը ուրիշին։ Եվ հարցը սակայն բադահիլը չէ, այլ բադահելեն հետո ինչ ընել։ Եվ աստվածաշնչական բադումները այդ ինչ ընելու մասին է, որ ավելի գխոսին, քան թե այդ երևույթին, որտեղ վերջ-վերջո սիրելիներ, հարվածը, նեղությունը, տարաբանքը, հիվանդությունը, ցախորտությունը մեզ մեր յուրաքանչյուրի համար է, մարդ արարածին համար է։ Սա չի նշանակեր, որ եթե երբեք ինձի չի բադահիր, վաղը գրնա քեզի նաև բադահի։ Հետևաբար, աստվածաշնչական բադումները երբ կգարթանք, այդ բոլորը մեզի կտան հույսը, վստահությունը, ուղղությունը, ինչ ընելու։ Ինչ ընելու, այնպես ինչպես որ անցյալի մարդի գրին, այսինքն բժշկության բարակային թիմեցի Հիսուս Քրիստոսի ևսին Դավիթի որդի ողորմե մեզի, հիվանդության բարակային, անբուժելի հիվանդության բարակային հավատ կունեցան թպչելու Հիսուս Քրիստոսի քղանցքին, մահամերձի բարակային Քրիստոսի եկան ասելու համար, որ իմ բարակած, իմ հարազատս, իմ զավակս, իմ գողագիցս հիվանդ մահամերձ է, եկուր և բժշկե։ Այսօրալ, երբ այդ դեպքերը կբադահին, աստին անտին չերտանք սիրելներ, մեր աչքերը բարձրացնենք, մեր ձեռքերը բարձրացնենք, Աստծո ողորմությունը խնդրենք, Քրիստոսի ներկայությունը խնդրենք, և անիկա պիտի գա մեզի օգնության։